Գոնջորյան Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, մինչև իմ բուն խոսքին անցնելը ես նախ ցանկանում եմ նշել, որ ես համոզմունք ունեմ, որ Հայաստանում կան բազմաթիվ պարկեշտ արդար դատավորներ, անկաշառ դատավորներ, որ այս 3 օրերի քննարկումները, հատկապես քննադատական խոսքը որևէ կերպ ուղղված չի եղել այդ դատավորներին, միտված չի եղել նսեմացնելու այդ դատավորների աշխատանքը եւ արժանապատվությունը, եւ որ մենք որպես ազգային ժողով ու падգամավորներ ու քաղաքական մեծամասնություն պատրաստ ենք մեզանից կախված ամեն ինչ անել, որպեսզի նրանց լավ եւ արդար գործը լինի ավելի շարունակական։ Ես ուզում եմ սա հստակ ֆիքսենք, որովհետեւ կարող է լինել տարընկալում, որ մենք փորձել ենք ընդհանրացնել պարոն Վարդազարյանին եւ այն արատավոր երևույթները բոլոր դատավորների հետ, ամենևին այդպես չէ։ Բայց պետք է մենք չմոռանանք, որ մենք գտնվում ենք ազգային ժողովում, խորհրդարանում եւ այստեղ կարելի է քննարկել գրեթե ամեն բան եւ ամենացավոտ հարցերը։ Հիմա իրականում պարոն Մկրտչյան, դուք շատ հետաքրքրացրեցիք մեր քննարկումը այսօր։ Ես իհարկե պիտի մեծապես անդրադառնայի պարոն Վարդազարյանին այն մասով, որ դեռ չէի հասցրել հարցերի տեսքով նշել, բայց դուք իսկապես հետաքրքրացրեցիք եւ շնորհակալ եմ ձեզ դրա համար։ Տեսեք, դուք ասում եք դուք դասակարգեցիք դատավորներին։ Սա շատ համարձակ հայտարարություն է, բայց այս 3 օրերի քննարկումը եւ իմ համոզմունքն այն է, որ դատավորներն են դասակարգել դատավորներին։ Եվ որ առաջին հերթին Ռուբեն Վարդազարյանն է դասակարգել դատավորներին, որովհետեւ եւ արել է դա ամենաբարձր մակարդակով, որովհետեւ բարձրագույն դատական խորհրդի նախագահը քաղաքական փոթորիկների, պետական անվտանգությանը վերաբերող օրհասական վիճակում արել է քաղաքական հայտարարություն։ Հենց այդ պահից դատավոր Վարդազարյանը դադարել է, դատավոր Վարդազարյանը ներխուժել է քաղաքականության դաշտ եւ այդ պահից նա դադարել է լինել դատավոր եւ միաժամանակ չի էլ դարձել քաղաքական գործիչ։ Եվ այդ մարդը, որը մնացել է այդ երկու աշխարհների արանքում, այսօր հանդիսանում է դատական իշխանության ԲԴԽ-ի ղեկավարը։ Եվ հենց Ռուբեն Վարդազարյանն է, որ դասակարգել է դատավորներին։ Ռուբեն Վարդազարյանն է, որ այսօր հանդիսանում է Հայաստանի դատական համակարգի խարանը։ Եվ եթե բոլոր պարկեշտ դատավորները ցանկանում են այդ խարանից օր առաջ ազատվել, ապա դատական համակարգը ինքը պետք է ինքնամաքրվի։ Եվ ձեր մյուս կարևորագույն, այսպես բանը, հա։ Տեսեք, ցանկացած կարգավիճակ, մանավանդ դատավորի կարգավիճակը, առաջին հերթին պաշտպանում է այդ կարգավիճակը կրող անձը։ Պատգամավորի կարգավիճակը առաջին հերթին պաշտպանում է պատգամավորը։ Դատավորի կարգավիճակը դատավորը։ Բժշկի կարգավիճակը պաշտպանում է բժիշկը, ուսուցչինը ուսուցիչը։ Պատշարինը պաշտպանում է պատշարը։ Եվ յուրաքանչյուր դեպքում յուրաքանչյուր ոք իր մասնագիտության կարգավիճակը պաշտպանում է իր կատարած գործի արդյունքով։ Պատգամավորի գործի արդյունքը օրենքներն են, որ նա ընդունում է, գործունեությունն է, որ նա ծավալում է։ Դատավորի գործի արդյունքը վճիռներն են, որ նա կայացնում է։ Բժշկի գործի արդյունքը վիրահատությունն ու բուժումն է, որ նա իրականացնում է։ Պատշարի գործի արդյունքը շենքն է, որ նա կառուցում է։ Հիմա մենք պիտի հասկանանք, դատավորը, որը կայացրել է վճիռ, եւ այդ վճիռն է, որ խոսում է նրա կարգավիճակի, նրա հեղինակության մասին, եւ խոսում է բոլորից ավելի բարձր, եւ խոսում է անկախ նրանից, թե մենք խորհրդանում ինչ կքննարկենք, եւ խոսում է Հայաստանի Հանրապետության փողոցներում, բակերում, տներում, հրապարակներում, անկախ մեզանից։ Ահա դա է դասակարգումը։ Մենք չենք դասակարգել։ Սա պարզապես սա ժողովրդավարության գինն է, որտեղ 18 թվից հետո Հայաստանում հաստատվել է ժողովրդավարություն։ Եվ մենք որոշել ենք պատռել են սավանը, որով մենք միշտ ծածկում էինք խնդիրները։ Այդ թվում նաև դատական համակարգի խնդիրները, որովհետև երբ որ մենք որոշել ենք, որ դատավորների հետ ստվերային գործակցների մեջ չենք մտնելու, մենք որոշել ենք նաև, որ այս ամբիոնում պիտի բաց տեքստով խոսենք իրար հետ, եւ դա միշտ ռիսկ է,
որովհետև ազատությունը ռիսկ է, ժողովրդավարությունը ռիսկ է, բայց թափանցիկությունն է ժողովրդավարության գինը եւ այո, յուրաքանչյուրս պիտի գանք կանգնենք այս ամբիոնի մոտ եւ պաշտպանենք մեր արժանապատվությունը եւ մեր պատիվը։ Եվ նույնը ես պատրաստ եմ ասել նաեւ падգամավորների մասին։ Հիմա ես ինչ անեմ, որ օրինակ մենք կարող ենք ունենալ падգամավոր, որ իր մանկության չունեցած հեծանիվի համար ամբողջ օրը վրեժ է լուծում մեզանից եւ մեր ժողովրդից։ Բայց կա չէ դա։ Եվ երբ որ ինձ հարց տան, ես չեմ խուսափի այդ հարցին պատասխանելիս, որ հանկարծ չվիրավորեմ падգամավորի կարգավիճակը, որովհետև падգամավորի կարգավիճակը առաջին հերթին պաշտպանում է падգամավորը։ Մյուսը, պարոն Մկրտչյան, դիմում եմ ձեզ եւ բոլոր դատավորներին։ Դուք ասում եք, որ մենք ձեզ դասակարգեցինք, իսկ ես ձեզ ասում եմ, որ դուք մեզ թողել եք անպաշտպան։ Ոչ միայն մեզ, դուք մեր ժողովրդին թողել եք անպաշտպան։ Եվ ես ուզում եմ օրինակը բերեմ ազգային ժողովի վրա։ Այն որ մենք չունենք ախրանիկներ, այն որ մեզ հայհոյում են եւ մենք մեր ախրանիկները հայհոյողների, այն որ մեզ ապտակում են եւ մեր ախրանիկները հայհոյողների, այն որ մեզ ծեծում են եւ մեր ախրանիկները մեզ ծեծողների ոտերը չեն ջարդում։ Այդ նրանից է, որ մենք որոշել ենք, որ մենք այլ արժեքային տիրույթում ենք ապրում, որ մենք ապավինել ենք ձեզ, որ մենք մեզ չենք պաշտպանում, որ դուք մեզ պաշտպանեք եւ դուք մեզ թողել եք անպաշտպան։ Չեմ ասում դուք անձամբ, այն դատավորները, որոնք որ ազատ են արձակել ազգային ժողովի նախագահի մահափորձը կազմակերպողներին եւ իրականացնողներին։ Այն դատավորը, որը որ ազատ է արձակել այս մարդուն 67-ամյա Հակոբ Ասլանյանին ազգային ժողովի դիմաց բռնություն գործադրողին, ով դեռևս չի հասցրել ապաքինվել Արցախյան վերջին պատերազմում ստացած վիրավորումից, ազատ է արձակել։ Այն դատավորները, որոնք որ պատշաճ ընթացք չեն տալիս այն մարդկանց, ովքեր բացահայտ կերպով կոչ են անում բռնի, զինված հեղաշրջումների, սահմանադրական կարգի տապալման, ովքեր ահաբեկչական կոչեր են հնչում ամենուր, ովքեր որ իրականացնում են պետության ղեկավարի բեմականացված մահափորձ, սպանություն, եւ այդ դատավորները, որոնք պիտի պաշտպանեին օրենքի ուժով, պիտի պաշտպանեին այս երկրում արդարադատությունը, արդարությունը, պիտի պաշտպանեին մեզ բոլորիս ժողովրդին չեն պաշտպանում։ Դուք մեզ ասում եք մենք ձեզ դասակարգեցիք, ես ձեզ ասում եմ դուք մեզ թողել եք անպաշտպան։ Բայց մենք պատրաստ ենք ձեզ հետ միասին պաշտպանենք մեր պետությունը։ Եթե պետք են օրենքներ, որոնք պիտի ընդունել, որ դուք ավելի լավ վճիռներ կայացնեք, ասեք եւ մենք ընդունենք։ Բայց եկեք խոսենք անկեղծ։ Եվ այս ամբիոնը, այո, այն հարթակն է, որտեղ մենք պիտի պատրաստ լինենք, խոսեք անկեղծ։ Տեսեք, դուք ասում եք, որ մենք պիտի մեծարենք դատավորներին։ Ես համաձայն եմ։ Ես պատրաստ եմ այս ամբիոնից մեծարել բոլոր այն դատավորներին, ովքեր որ իրենց աշխատանքով առաջին հերթին մեծարում են իրենց աշխատանքը։ Բայց ես չեմ կարող մեծարել այն դատավորին, որն ինքն է ապականում իր աշխատանքը։ Ես չեմ կարող մեծարել Ռուբեն Վարդազարյանին, որը 3 օր շարունակ վիրավորեց բոլորի բանականությունը այս ամբիոնից, որը 3 օր շարունակ տերորի ենթարկեց առաջին հերթին դատական համակարգի հեղինակությունը։ Եվ ես չեմ հասկանում, երբ որ այս դեպքում Ռուբեն Վարդազարյանն ասում է ես զսպվածություն պահպանելու կաշկանդվածություն ունեմ, դրա համար ես չեմ արել այսինչ բանը կամ ես չեմ անում այսինչ բանը։ Այնինչ քննարկվող հարցը այն մասին է, որ նա ոտնատակ է տվել զսպվածությունն ինքնին, այդ հասկացությունն ինքնին, որ նրա աշխատանքը, նրա գործը, նրա հայտարարությունները ուղղակի տորպեդահարել են արդարադատությունը Հայաստանում։ Եվ այդ մարդը այսօր նստած է իր գահին, եւ այդ գահից վերևից մի հատ էլ գալիս է այստեղ ու մեզ ասում է ես ձեզ հաշվետու չեմ։ Այդ գիտեք խի ա տենց ասում, որովհետև դեռ չի հասկացել ինչ է կատարվել այս երկրում։ Դեռ չի հասկացել, որ պարլամենտում յուրաքանչյուր որ գալիս է այստեղ կանգնում է, ոչ թե հաշվետու է մեզ անձամբ Հայկ Կոնջորյանին կամ Պողոսին Պետրոսին, այլ հաշվետու է ժողովրդին, որովհետև սա ժողովրդի ներկայացուցչական մարմինն է։ Եվ չկան անձեռնմխելի, այսպես մասնագիտություններ։ Յուրաքանչյուր մասնագիտություն ինքը պետք է պաշտպանի ինքը իրեն։ Եթե չեմ սխալվում, այդպիսի ավանդույթ չէ կա նույնիսկ, երբ որ շինարարները կառուցում են կամուրջը, առաջին հերթին իրենք են այդ կամուրջի վրայով անցնում։ Չէ՞։ Ընտանիքով նույնիսկ։
Այ հիմա դատավորներն իրենք պիտի անցնեն այդ կամրջով երևակայական։ Պիտի անցնեն այդ արդարության կամրջով պիտի անցնեն, դատավորներն իրենք ու հասկանան ինչքանով այդ կամուրջը ամուր։ Եվ մենք պատրաստ ենք ամեն ինչ անենք, որ այդ կամուրջը ամուր լինի եւ ձեր հետ ենք միասին պատրաստ դա անել։ Եվ ես խնդրում եմ, ձեր եզրափակիչ ելույթում խոսեք այս մասին եւ ես միանշանակ արձանագրում եմ, որ մենք որևէ կերպ չենք դասակարգել դատավորներին։ Դատավորները մեր գործընկերներն են այս երկրում արդարություն հաստատելու ճանապարհին, բայց միևնույն ժամանակ ես պնդում եմ, որ յուրաքանչյուր մասնագիտություն եւ յուրաքանչյուր կարգավիճակ առաջին հերթին ինքը պիտի պաշտպանի իրեն եւ որ մենք պիտի բոլորս հիշենք, որ մեր բոլորի արած աշխատանքը ի վերջո միտված է մեր ժողովրդի համար ավելի լավ կյանք ապահովելու։ Շնորհակալություն։ Ընդմիջում 30 րոպե։